Այսօր Արմենիա TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր տեսակապով կապ ենք հաստատել Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան։ Շնորհակալ ենք, որ այս գերզբաղված իրավիճակում անգամ մեզ ժամանակ եք տրամադրել փոքրիկ հարցազրույցի համար։ Այո, այո, չէ, բնական է, որովհետև ինչ որ գնամ, ես եթե քիսեմ առաջացած պատրաստ եմ քիսելու։ Պարոն Աբրահամյան, նաև հենց նոր տեսակապով, երբ որ փորձում էին կապ հաստատել ձեզ հետ, իմացանք, որ այս պահին մտավոր սեփականության միջազգային համաժողովին եք ՄԱԿ-ի կազմակերպած, մի փոքր երևի խոսենք սրա մասին, այնուհետև առաջ անցնենք։ Այո, չէ, ամիջապես ես ներկայացնեմ ձեզի ինչպես կազմակերպի այդ նիստը ամիջապես իմ դուրս գտան, որպեսզի ձեր աչքերով տեսնեք, գտեսնակ, որ գրանցված են, չէ, Արևմտյան Հայաստանը նիստում այստեղ և այդ նիստը անշուշտ ինտերնետի միջոցով կկատարվի այսօր մտավոր սեփականության միջազգային կազմակերպության շենքի ներսը, որտեղ անշուշտ Արևմտյան Հայաստանը արդեն 40 միստը մասնակցել է այդ շենքի մեջ աշխատանքները մեր մտավոր սեփականությունը պաշտպանելու համար։ Եվ կխոսենք մտավոր սեփականությունը, մենք կխոսենք մշակույթի մասին, մշակույթային տեսակները մասին, տեսակների մասին, մենք կխոսենք մեր գենետիկ ռեսուրսներու մասին, եւ կխոսենք գենետիկ ռեսուրսներու մասին, կխոսենք մեր անտառներուն, մեր սարերուն, մեր գետերուն, մեր ջուրերուն, մեր խողերուն, օրինակ ողջ Հարեւմտյան Հայաստանը գենետիկ ռեսուրսները բավական դիտարկված որ վնասված են տարբեր պատճառներով, որ գտնական առնդարնանք անշուշտ, եւ այդ առնդարը կարևոր է այստեղ, որ մենք միշտ պետություններ ունենք, նստինք եւ ներկայացնենք մեր տարօր միջակայքները եւ ասենք մենք կնարգենք ինչ լուծումները կգտնենք, գտնել, որպեսի պայման վիճակը շտկվի։ Պարոն Աբրահամյան, այլ պետությունների հետ հավասար պայմաններում քննարկվում են նաև Արևմտյան Հայաստանի հարցերը, խնդիրները, այ ինչպես են նրանք անդրադառնում այս ամենին, ինչ անդրադարձ կա նրանց կողմից։ Ասենք թե մենք այստեղ միացված ենք միջազգային օրենքը ձևավորելու համար, որովհետև այդ օրենքը չի գա։ Եվ այդ օրենքը կձևավորենք աշխարհին, օրենքը ասեմ գենետիկ ռեսուրսներու մասին, մշակույթի տեսակներու մասին, տարբեր ժառանգության պահպանության խնդիրներու հետ կապված։ Իսկ այդ օրենքի մշակումը ինչ հնարավորություններ կտա։ Միջազգային օրենք կոնվենցիոն ստեղծենք, այդ կոնվենցիոնը հետո մենք կհաստատենք վերջնականապես մեզ ժողովի ժամանակ, բայց այդ կոնվենցիոնը պատրաստելու համար երկար աշխատանք պետք է ունենա, որովհետև մենք կմտնենք այստեղ մանդրամասներու մեջ։ Օրինակ դամսեզի, որպեսզի կոնկրետ իմանաք, գենետիկ ռեսուրսներու միջոցով մենք կարողացանք ավելացնել բնակարված դարաշների խնդիրները, եւ ասենք թե այդ բնակարված դարաշները միշտ ներկայացնելուց գոմեն բնակարված դարաշների խնդիրները մեզ համար շատ կարևոր խնդիրներ է, մանավանդ Արևմտյան Հայաստանի հարցերը ներկայացնելու եւ որևէ ձեւով լուծումը առաջարկելու։ Եթե խոսենք անի մասին, օրինակ դամսեզի, ինչ եղավ, որ օրը Թուրքիոն որոշել է անին մեր մայրաքաղաքին, մայրաքաղաքը գրանցվել միջազգային ծրագրի մեջ։ Ինչպես եղավ։ Ասենք թե այդպես եղավ, ասենք թե ամբողջ հայությունը մինչև այսօրս չի հասկանա, բայց ինչ եղավ, որ Թուրքիոն որոշել է անին ներգրավել միջազգային ՅՈՒՆԵՍԿՕ միջազգային ծրագրի մեջ։ Մենք կգնանք հանգիստ պատասխաններ, որովհետև մենք մասնակցելով մեր այդ բոլոր նիստերը, մենք բողոքը ներկայացնեցինք ՄԱԿ-ում անշուշտ այդ բողոքը գնաց մինչև ՅՈՒՆԵՍԿՕ, աշխատանքները դարան ՅՈՒՆԵՍԿՕ-ն, որ
մեր բողոքը անցնի Թուրքիո միջոցով եւ Թուրքիոն չիմի անի գրանցմանը ոչ արմենիան Հայաստանը սա արդեն ըստիկ խախտում են մեր թիմումի հավասար որովհետեւ երբեք մենք չթիմեցինք ՅՈՒՆԵՍԿՕ-ն որպեսի Թուրքիոն ինքը թիմում ներգրավվի մենք թիմեցինք ՅՈՒՆԵՍԿՕ-ն որպեսի անին մնա եւ գրանցված լինա արմենիան Հայաստանի տարածքի վրա սա մեզ համար շատ կարեւոր է տեխնիկապես ասենք այդպես չի հավ եւ Թուրքիոն թիմումի վրա պատասխան եղավ որ այո անին կգրանցվի միջազգային ցուցակը բայց հարցը մենակսա չէ դեք հասկանանք որ անին գրանցվելու համար ուրիշ կազմակերպություն կար աշխարհի դեսկոյին է Իկոմոս կազմակերպությունն է Իկոմոսի ռապորտի մեջ անպայման նշված է որ քաղաքական իպոթե քաղաքական վիճակի քաղաքական վիճակը ըստակ չէ 2018-ից մինչև 2020 մենք լավ գիտենք հիմա ինչ կնշանակի այդ հարցը բայց ուրիշ բանից դե որովհետև անին կապված ասենք որպես արևելյան Հայաստանի մաս պետք է հասկանանք որ պետականությունը ստացել ենք մենք ազայնա որ քշանից ասենք դա մենք արևելյան Հայաստանը 17-ից ի վեր Ռուսաստանի ճանցավ մեզի հետո արդեն միջազգային ավելի շատ լայն պետության ցուցակում մենք ճանաչում ստացել ենք 1920 1918 մայիս 28-ը երբեք չեմ հասկանում իրականության երբեք առաջին հանրապետության անկախությունը այդպես հարց չի կա դե անհասկացողություն կա որովհետև երբեք մայիս 28-ը Հայաստանի անկախության թեման երբեք չեղավ ասենք Թիֆլիսից եթե քաղաքական ուժը գոչեց իրենց իշխանության հայկական ասենք թե արևելյան ասենք ռուսահայաստանի գավառներու վրա չի նշանակել որ ճանաչում ստացավ իրականության ճանաչում այդ գոչը եղել է մայիս 30-ին ազգային հավատացնա քուտը եւ վերջը ունիսին 4-ին պատվիրակությունը կնաց Բաթում Թուրքերուն են ստորագրելու համար Բաթումի պայմանագիրը որ այդ Բաթումի պայմանագիրը ինքն է այսօրվան Ադրբեջանի ռազմական գործողություն կատարելու համար Պարոն Աբրահամյան ըստ ձեզ մայիսի 28-ը ինչ տվեց մեզ եւ ինչ խլեց մեզանից Մայիսի 28-ը Ադրբեջանի անկախության օրն է եւ շատ զարմանալի է որ նշված է մայիս 28-ը Արցախում։ Նույն դեպքում հայտարարությունը Թիֆլիսի կողմեն եղել է մայիս 30-ին։ Մայիս 26-ը Վրաստանի կողմից, մայիս 28-ը Ադրբեջանի կողմից։ Եվ հայկական պատվիրակության դիսկուսիայով իրեն ինքնիշխանության հայկական գավառներու վրա այս մինակ արևելյան Հայաստանի Հայաստանի եղել է մայիս 30-ը ՊՄ չեմ ասել մենք ՊՄ մասնավոր ՊՄ չենք նշել ադորերը ուղղել են մենք ինչ կա նշելու Պարոն Աբրահամյան, մայիսի 28-ով կամ ինչպես դուք եք նշում մայիսի 30-ին հնարավորություն տրվեց անկախացնել մեր ընդհանուր Հայաստանի մի մասին, մյուս մասին թողնելով։ Այս պարագայում ինչ մասին թողնելով չի, մյուս մասը անկախությունը ստացալ է Ռուսաստանի կողմը արդեն 5 տարի առաջ։ Նկատի ունեմ, որ միասին չանկախացան, ընդհանուր Հայաստան չեղավ։ Միասին չանկախացան, որովհետև գիտեք, որ միասին գսենք իրականության, պատկան առանձին չէին 2017-ը, որովհետև որ ռուսական բանակը դուրս եկավ արևմտյան Հայաստանը, եւ արևմտյան Հայաստանից ճանցավ Դաշկայաստանի իրավորոշման իրավունքը մինչև անկախությունը
հնարավորությունը այնտեղ ան ժամանակ սահմաններով խնդիր չկա առաջ պիտի ճանչնակ պետությունը հետո պիտի նշեք սահմանները իսկ սահմանների հարցը վերջականապես չի հաստատվեցավ այդ ժամանակ այդոր համար ես չեմ կնարասել որ մի մասը ճանաչում ստացավ մի մասը չի ստացավ խնդիրը որ Ռուսա Հայաստանի կողմեն հայկական Կովկասյան Հայաստանի կողմեն 6 ամիս հետո նորեն անջատվեցին այդ ճանաչումից որ Արմենիան Հայաստանի կողմեն ստացել էին դեկտեմբերի 29-ին Պարոն Աբրահամյան, իսկ ո՞րն է պատճառը, որ հայկական էլիտան այդպես որոշեց։ Անջատողական ուժման է այն ժամանակ, եւ այդ ուժը այդպես որոշեց։ Նույնիսկ գիտեք, որ Անտրանիկը համացանք չէր, եւ Անտրանիկի իր զորքերով առանց հարգելու պատումի պայմանագիրը իր զորքերով գնաց Նախիջևանի միջոցով մինչև Զանգեզուրը պաշտպանելու այն ժամանակ այդ նույն քաղաքական ուժը որ կոչեց իր ինքնիշխանությունը հայկական գավառելու վրա դատապարտեց Անտրանի իր զորավար ապաճակը որտեղ ես կզարմանամ որ նույնիսկ հիմա մայիսի 28-ը ասեք Ադրբեջանի անկախության օրը կնշվի Ստեփանագերդում Պարոն Աբրահամյան, իսկ դրանով չէր խախտվում արդյոք այն մարդկանց իրավունքները, որոնք որ ապրում էին Արևմտյան Հայաստանում եւ այն մասում, որտեղ որոնք որ չէին ընդգրկված։ Գիտեք ինչ գա, արդեն Արևմտյան Հայաստանի մեծ մաս տարածքները տնագրված են Թուրքիայում։ Եվ այդպես եղան Երուսաղեմը, ասենք Սադարաբանի Երուսաղեմը, Ճակատամարտը, Ադես եղավ, որ մեր այն ժամանակ կաթոլիկոսի կոչով հայությունը ոտքի կայնեցավ և դիմադրությունը ներկայացնեց Պաշաբանանի, Կարակյուլիսի և Սադարավանի մասերը։ Շատ կարևոր ժամանակն է, բայց գրնակ նշել, որ մեծ ամաստություն Արևմտյան Հայաստանի տարածքը արդեն տնագրված է Թուրքիայում։ Պարոն Աբրահամյան, Սարդարապատը մենք սովոր ենք ասել հերոսամարտ, եւ դա իրոք հերոսամարտ էր։ Սակայն Սարդարապատով մենք կամուրջ, այսպես ասած, կամուրջը կտրեցինք դեպի Արևմտյան Հայաստան, այսինքն հասանք Սարդարապատին եւ կանգ առանք։ Արդյոք սա ճիշտ քայլ էր, մենք չպետք է այդ ժամանակ շարունակեինք։ Մեր ժողովուրդը պատրաստ էր այդ ժամանակ գնի շարունակելու, բայց իմանալով, որ արդեն պատերազմությունը գնաց Բաթումը եւ այնտեղ նստելով թուրքական ուժերուն հետ պայմանակ երկը սկսում դեմքը այդ շարժմանը կայնեցավ։ Բայց որպես հերոսամարտը, ինչպես որ նշեցիք, կարևոր է անշուշտ հիշեցնել, որպես հաղթանակ կներեք Եթե ախտանակը իմ հասկացողության դրվարայով սպասում, իմ հասկացողությունը ախտանակը Շուշի ազատագրումն է, ախտանակը Կարվաճարի ազատագրումն է, ախտանակը Ադամի Ջաբջանի մինչև Օրանիզի ազատագրումն է, ախտանակը ինձ համար այդպես բաժված է, ախտանակը է, երբ արդեն հայրենիքը կազատագրես։ դիմադրություն ներկայացներ, բայց ամբողջ Արևմտյան Հայաստանը արդեն տնագրված հարցի դիմաց, հերոսամարտ է ախտանալու, իր համար, ուրիշ բան։ Պարոն Աբրահամյան, այո, քանի որ… Ես պարզված եմ իմ 30 տարվա ծառայության մեջ, ասեք մինչև 2020-ը, իմ ծառայության մեջ ես ապրեցի ախտանալի օրերը։ Պարոն Աբրահամյան, քանի որ դուք խոսեցիք Շուշից, բնականաբար չէի կարող այս հարցը չտալ, չանդրադառնալ Արցախին։ Այսօր Շուշիում ապրող հայերի մասին գրեթե չեն խոսում, ովքեր որ ստիպված տեղափոխվեցին Արևելյան Հայաստան կամ աշխարհի տարբեր այլ երկրներ, այ ինչ իրավիճակում են այսօր նրանք, քանի որ գիտենք նրանց հարցերով այս պահին միայն զբաղվում է Արևմտյան Հայաստանը։ Այսինքն
մեր նպատակը ինչ է։ Մենք ընդհանրապես ինչ որ ինչ զինվորական կորձողությունը կատարվեց Ադրբեջանը, այդ զինվորական կորձողությունը չի հաստատվի իրավանական դաշտի վրա, օրինական դաշտի վրա չի հաստատվի այնտեղ, բայց մենք ինչ կտեսնանք, կտեսնանք, որ տարբեր ուժեր կան, տարբեր պետություններ արգան, որ կաշխատի որպեսի Ադրբեջանի ամսակործությունները մաքրված մաքրեն և Ադրբեջանը մաքուր դուրս գա բոլոր ամսակործությունները։ Բայց այս ամենին դուք հակազդում եք, դա ինչ արդյունք է տվել, պարոն Աբրահամյան։ Չէ, հիմի կարևոր է, որ պրոցեսները սկսեն։ Այո, այդ պրոցեսները հիմա ինչ ընթացքում են։ Առաջին պրոցեսը մենք ինչպես որպեսզի ասինք անցյալ անգամ դուրեցինք մեր լիազորությունը ստանալ մեր Շուշի ժողովրդի կողմեն, մի քանի ընտանիքների կողմեն, հիմա անշուշտ դուք էլ դերյակ եք, որ մենք սկսել ենք մարդուն իրավունքների դատարանում դիմում ներկայացնել, պատասխանալ սպասենք, կրնավադայում, որ տեխնիկականապես շտկելու աշխատանքներ ունի գնելու, բայց այդ գործողությունը պիտի շարունակվի, չենք ուզում, նույնիսկ ինչպես որ կատարվեցավ Ջուխայի կերեսմանի ոչնչացման հետ, մենակ մենք ենք, որ թարմացինք Եվրոպականում մարդուներամուխներում, ոչ մեկ կազմակերպություն հայկական աշխարհում, ոչ մեկ պետություն, ոչ մեկ ուժը թատ չի բացեց Ադրբեջան դեմ, գոնե մեր պատի պաշտպանելու համար մենք պետք է թատ մնայինք, մեկերինք, ինչպես որ հիմա պիտի գնենք Շուշի պախիստանաների համար և մյուս պախիստանաների անշուշտ։ Մեր հայկական աշխարհը քիչ-որ անհասկանալի երևույթ է, որովհետև այո, կա զինվորական, կա ռազմական գրիվ, կա դիմադրություն, ռազմական գրիվ, բայց մենակ այդ դաշտը չի կա, կա դիվանագիտական դաշտը, կա քաղաքական դաշտը, կա իրավանական դաշտը, ինչու մյուս դաշտերը որա մենք աշխատանքները չենք տանում։ Քանի որ դուք իրականացնում եք և դիվանագիտական և իրավաբանական դաշտում, ֆրանսիական սենատը ուսումնասիրություն էր պատրաստել և դրա հիմքերը համապատասխան չեն եղել իրականության հետ, դուք հակառեպորտ պատրաստեցիք և ուղարկեցիք, այժմ դա ինչ փուլում է և արդյոք դա ավելի ճիշտ ընթացակարգով կշարունակի։ Երկու խոսքով քիչ մի ներկայացնենք սենատի ռապորտը։ Սենատը ինչ որ Աշվի չարներով 1920-ի Հայաստանի Հանրապետության բոլոր ճանաչումները, միջազգային նույնիսկ Ֆրանսիայի կողմ են ճանաչումները, չարներով նույնիսկ իրավարար բժրի վիճակը, չարներով Սևրի դաշնայգրի օդվազները, որ կապված են Ադրբեջանի սահմանի որոշումը, հիմնավորեցին իրենց ռապորտը Քարսի, Մոսկվայի և Քարսի պայմանագրերի վրա, որ Գաբունին Բաթումի պայմանագիրը է, մի Հայաստան, որ 10,000 քառակուսի կիլոմետր ունի։ Եվ այդ հիմքերով շարունակեցին մինչև 2020-ի գրիվը ներկայացնելու համար, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին է խոսքը, Արցախի, տանուր Արցախի մասին չէ խոսքը, որ 1920-ին տանուր Արցախը մեր անդրադառնության մաս կդարձներ։ Այդ օրը մեր զարմացանք, ասենք թե եթե ռապորտը գերձ իմ կերու վրա սկսի, արդյունքը ավելի քան կեղծ է լինելու, ճիշտ չի լինելու։ Խնդիրը որն է, սենատը հրավիրեց մի քանի հայկական ամանգի այստեղի ներկայացուցիչներ, և ամեն մեկը
կարդալու իրենց վկայությունները, դեսնանք, որ ոչ մեկը չի պաշտպանի, իսկապես այդ ճանաչումները, որ մենք ստացել ենք 1920-ին. Այդ համար անընդունելի է, ինչ կա ջնջելով, ոչնչացնելով այդ փաթեթը, որ 1920-ին մենք ստացանք, ինչ կողմ, որին կողմ ենք, մենք վերջնականապես չենք կողմնելու հայության, մենք կողմնենք ասենք թե մեկ հատ քաղաքականություն, որ իրականության հետ իրականական դեսանդին է, չի օգնելու մեր պետության ամբողջականության պաշտպանելու համար։ Այդ ձևով անմիջապես տեսնելով, օրինակ դամ ձեզ, Ֆրանսիայի մեջ քաղաքները Արցախի մեջ քուրդ քաղաքի պայմանագրերը կրկեցին, շատ հետաքրքիր էր և ավելի շատ պետք էր, բայց վերջը կառավարությունը բողոք ներկայացնեց, մեր Ֆրանսիայի մեջ, Ֆրանսիայի կառավարությունը բողոք ներկայացնեց, ոչնչացնելու համար այդ պայմանագրերը, ասելով, որ Արցախի կարգավիճակը որը ստաց չի, մենք չենք գնալ ընդունել այդ տեսակ պայմանագրեր, և դատավորը, ասենք թե ադմինիստրատիվ դատարանի դատավորը այնպես վճիռ ներկայացնեց, որպեսզի այդ պայմանագրերը քուրդ քաղաքներու հարաբերության պայմանագրերը զերո դարձրեն։ Այդ պատասխանը եղավ 2019-ին, պատերազմից մեկ տարի առաջ։ Նայեցեք ինչքան հիմա, ինչքան Ադրբեջանը, որ կարդալով այդ վճիռները, ինչքան Ադրբեջանը ավելի ինքնավստահ դարձավ իր աշխատանքներում։ Նայեցեք ինչ խնդիրներ մեջ ենք։ Իմի այդ ատիկնա վստահության, որը ստացել է որևէ չափով իրեն ուժ տված, բնականաբար ուժ տվել է, և դրա արդյունքն էլ հենց 44 օրյա պատերազմն է։ Հարց եմ տալիս ես չեմ պատասխանում, դուք ազատ եք պատասխանել, ես չեմ պատասխանում, ես հարց եմ տալիս, այդ ինքնավստահությունը ուժ տված կամ չտված, անոնք որ խելացի են, դո մտածեն, շատ կան այս մեր հայկական աշխարհում շատ գրացի են, կտեսնամ, որովհետև նորեն գսեմ հայկական համանքի, այստեղ Ֆրանսիայի հայկական համանքի կողմը վկայությունները, բացատրությունները ներկայացնեցին, բայց առանց պաշտպանելու հայերենի դիալոգները, հիմա եթե այդպես է, եթե մենք չենք պաշտպանելու հայերենի դիալոգները, ամեն ինչ նպաստ ինչ կա Ադրբեջանի, այդպես պետք է շարունակենք, իսկապես մենք այդպես պետք է շարունակենք, ասենք ասեք ինձի, ամիջապես ասեք ինձի, մենք այդպես սա քաղաքականություն է, քաղաքականություն, մեծ քաղաքականություն, այդ քաղաքականություն այդպես ընենք, որ միշտ նպաստ դնա մեր դժնամիներում կամ մեր անսակոսներում, ինձի բացատրեք, ասեք ինձի ասեք, Վարոնա պրանդան սխալ է, իմի եթե ամբողջ մեր քաղաքականությունը, մեր ամեն ինչը հայկականությունը գուղենք նպաստ անցակոզներում, ես համացայն չեմ, ինչ կուզեք արեք, բայց ես համացայն չեմ, որպես արեմեկյան հաստային նախագահ չեմ ընտրել։ Պարոն Աբրահամյան, մոտ ժամանակներս ինչ պլաններ ունեք, ինչ աշխատանքներ են տարվում Արևմտյան Հայաստանում։ Հիմա շուտով Ֆրանսիայի սենատը անդիպում պիտի կազմակերպի ինձ հետ, արդեն երեք պատասխանում է ստացան, որպեսի սեղանի վրա դնենք, որ ամբողջ պատետը սեղանի վրա դնենք և կարգարգենք, ասկնանք, ես ալ կյասիմ, ես ալ ուզեմ ասկնալ, ինչու մեր պատմությունը պետական օրենը սկսում
Ալենոն 21-ը Սովետ Հայաստանի միջոցով եւ ինչու ոչ 1920-ը։ Մեծ ամիս տարբերություն, մեծ ամիս տարբերության մեջ ինչ կատարվեցա, որ մեր պետականությունը իբր թե, ես կսեմ իբր թե, գիտեմ ինչի համար, ինչու գործովեցինք իբր թե, ինչ եղավ, ոչ մի բան չի գործովեցինք, սուտ է, որովհետև Ալեքսանդրոպոլի պայմանագիրը ուժ ուներ մինակ եւ մինակ Կովկասի Հայաստանի համար, ոչ Արևմտյան Հայաստանի համար, եւ ես կուզեմ հայկական աշխարհը ճիշտ հասկանա այդ կետը։ Ավի դեսեք վիրգուլներու վրա կխոսիմ, քարերու դարերու վրա կխոսիմ այսօր։ Բայց դրանք իրենց կարևոր նշանակություն ունեն, պարոն Աբրահամյան։ Իմ պարտականությունն է, որպես Արևմտյան Հայաստանի անդրադառնալության նախագահ, այդ մանդրամասներու վրա աշխատել եմ։ Քանի որ դրանով դուք պաշտպանում եք նախ եւ առաջ իրավունքները Արևմտյան Հայաստանի։ Ժողովրդական օրեն, ժողովրդական օրեն։ Ամեն մեկ խնդիրը գետը, ամեն մեկ հարցը գետը ռեկավարվի, կարգավորվի, որպեսզի կոզողությունը ճիշտ անցնի, ճիշտը պատկանցնի, որպեսզի վերջնականապես ավտանալ ունենանք։ Այդ ամեն ինչ այդպես է իրավանակ, այդպես անգերեն, այդպես է նույնիսկ քաղաքական դեսանգերեն։ Մենք աշխատենք մանրամասներում վարա։ Մեր մասնագիտությունն է, մեր պատմության հետ կապված, մեր իրավունքներով հետ կապված։ Հիմա երբ կխոսինք, օրինակ, մտավոր շփականության միջազգային կազմակերպության մանրամասները, մանրամասների մասին, այստեղ էլ շատ կարևոր է, պատկերացնեք, որ արդեն 10 տարի է, որ կաշխատենք մեկ հատ կոնվանսիոն պատրաստելու համար, հաշուշ հատ կոնվանսիոն լինի մտնե բոլոր պետություններում սահմանալություն մեջ, հետո, այս նայցեք ամեն մեկ բարը, բարի վրա կաշխատենք, եթե մեր հայրենակիցները պատրաստ չեն կամ վարժված չեն այդպես աշխատելու, դու ուրիշ կոզով ես պահվել, ուրիշ կոզով ես պահվել, բայց այստեղ քաղաքական օր է, կամ միավանական տեսանկյունն է, ուրիշ վիճակ չի գա, այդպես է, կամ ճիշտ պիտի ներկայացնես, կամ ծխան։ Մենք իրենք, նոր ենք լսել ձեզ, մեր պետականությունը, որ կխոսվի ամեն դեղ առաջին անդրադետության մասին, ինձ նկատ պաստատուկ ցույց տվեք ինձ, որ 1918-ը այդպես բան եղավ, ցույց տվեք, եւ հաշվի առնելով, որ Կովկասի հայկական անդրադետության ունիսի 4-ին ճանաչումը ստացավ Թուրքիո կողմը։ Այս պարագայում, պարոն Աբրահամյան, թերևս հաջողություն մաղթենք ձեր գործերին, շարունակենք, կշարունակենք հետևել ձեր աշխատանքներին, հույս ունենք, որ մոտ ժամանակներս կրկին կապ կհաստատենք ձեզ հետ, որպեսզի հասկանանք Սենատի հետ ինչ աշխատանքներ են տարվել, ինչ քննարկումներ են եղել, մեզ հետաքրքիր է, ինչպես նաև մեր հեռուստադիտողին, բարի ընթացք ձեր գործերին, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ եւ անպայման ձեզի դայակապայում։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։